բոլորս գիտենք, մենք հիմա բավականին մեծ չափով ինֆորմացիա սպառողներ ենք տարբեր հարթակներից։ Եվ այն հմտությունները, այն առաջարկությունները, որ լինաս կարում ես հիմա փոխանցելու, ինձ թվում է բոլորիս համար շատ-շատ կարևոր է։ Մինչ անդրադառնալ այսօրվա թեմային, կուզենայինք նաև մի փոքր ներկայացնել մեր մոդուլը, քանի որ առաջինն է, ու այստեղ էլ կարող է հարցեր առաջանան ձեզ մոտ։ Դրա համար ուզում ենք ասել, որ ունեք սահմանափակ ժամանակ, հա, յուրաքանչյուր թեմայի համար, որի վերջնաժամկետը նշված է արդեն թեստի, վերջնական թեստի մեջ։ Նայում եք տեսանյութեր, օրինակ առաջին մոդուլի դեպքում, առաջին թեմայի դեպքում, դուք ունեք ընդամենը 1-1.5 ժամ տեսանյութեր, որոնք կարող եք մի փոքր արագացնել, եթե օրինակ ժամանակի խնդիրա, որ դեռևս խոսքը լսելի լինի։ Հարցերի դեպքում կարող եք մեզ դիմել դեսպաներին, խմբում, Facebook-յան խմբում, կուզենանք ավելի ակտիվացած լինեք եւ այնտեղ նաեւ ձեր հարցերը ուղեք մեզ։ Յուրաքանչյուր դասի մեջ մենք ներառել ենք հատուկ ցանկեր, օրինակ օգտակար տեղեկատվության, հույս ունենք, որ դուք դրանք ինքներդ էլ ուսումնասիրեք, հետաքրքիր հոդվածներ են, ոդքասթեր են, որոշ բաներ անգլերեն լեզվով են, կայքեր են, որոնք ուղված են ամրապնդելու ձեր գիտելիքները եւ ավելի վստահ լինելու, հա, այս վիրտուալ տիրույթում գիտելիքները ավելի պրակտիկ կիրառելու այդ գործընթացին։ Բացի դրանից նաև կան հատուկ այսպես ֆայլով առաջադրանքներ, որոնք պետք չի մեզ ուղարկել, դրանք արված են ձեզ համար, որպեսզի դուք էլի կիրառեք պրակտիկորեն ձեր գիտելիքները եւ կարողանաք օրինակ կարգի բերել ձեր Gmail-ը, Workspace-ը կամ կիրառեք օրինակ գաղտնաբարերի տարբեր համակարգեր եւ այլն։ Այդտեղ տարբեր հուշումներ կա, հանձնարարություններ կա, էլի հարցերի դեպքում կարող եք մեզ ուղարկել։ Այդ ցանկերից վախենալ պետք չէ, այդտեղ ոչ մի սահմանափակում ժամկետային չկա, կարող եք անգամ դասընթացն ավարտելուց հետո անդրադառնալ այդ առաջադրանքներին, բայց ցանկալի է, որ ընթացքում նայեք եւ կիրառեք, քանի թարմա ձեր գիտելիքները մեզ ուղարկել, այդ մասով էլի ոչ մի բան պետք չի։ Ինչն է պետք, յուրաքանչյուր դասի ավարտին տեսանյութերը դիտելուց հետո լրացնել պարտադիր տեստը, հա, թեստի շեմը մենք դրել էինք, որ 70% հիմնականում 10 հարց է լինում, 7 հարցին ճիշտ պատասխանելու դեպքում դուք անցնում եք հաջորդ փուլ։ Ճիշտ ասած, այսօր խոսեցինք լիմիթ էինք դրել, հա, որ մեկ անգամ թեստ անցնելու հնարավորություն լինի, բայց քանի որ ես առաջին դաս, առաջին մոդուլի ժամանակ խնդիրներ եղան եւ տեխնիկական եւ այլն, այս առաջին տեստը կբացենք եւ թույլ կտանք, որպեսզի ծանոթանաք համ ձևաչափի հետ, ֆորմզի հետ եւ թույլ կտանք, որ կարողանա նակի հանձնելու մոտ չի հաջողվել հանձնել, արդեն տեսանք, որ բավականին շատ քանակով մարդիկ ուսանողներ հանձնել էին թեստը։ Դա այդ տեխնիկական մասով մեր մոդուլի հետ կապված, եթե հարցեր կլինեն, խնդրում եմ, նորից եմ խնդրում, հա, Facebook-յան էջում գրեք ու հիմա անդրադառնանք երևի արդեն մեր թեմային այսօրվա։ Ինչի մասին ենք այսօր ուզում խոսել։ Ընդհանուր թվային գրագիտության, հա, կարևորության մասին երևի այսօր ոչ մեկ ազգաց չունի ու դրա համար է հենց այդ մոդուլը ներառված ընդհանուր ծրագրի մեջ եւ առաջիններից է, որին դուք հասանելիություն ունեք, քանի որ այդ գիտելիքը ձեզ անհրաժեշտ է լինելու ոչ միայն ձեր աշխատանքում, այլ ընդհանուր այսօր ցանկացած գործողություն կատարելիս, որտեղ մենք բոլորս անխուսափելի հայտնվել ենք այդ նաեւ վիրտուալ տիրույթում, ապրում ենք այդտեղ, հա, աշխատում ենք եւ մեր մոդուլի մեջ ներառել ենք ամենակարևոր բաները, որոնք ձեզ անհրաժեշտ են։ Այսօրվա մեր հանդիպումը չենք ուզում կրկնի այն բովանդակությունը, որը ներկայացրել ենք ձեզ մեր դասընթացների ընթացքում, դասընթացի մեջ դուք նախապես ձեզ այսպես ներկայացնենք, որ կգտնեք շատ-շատ տեղեկատվություն, թե ինչպես գաղտնիություն ապահովել տվյալների, ինչպես ձեր օգտահաշիվները ապահովել տարատեսակ, հա, ֆիշինգային ծրագրերից, սփամերից, ինչպես զգուշանալ խարդախներից, ինչպես ձեր ֆինանսական ուրեմն տեղեկատվությունը ապահովել համացանցում, սոցիալական կայքերում եւ այլն։ Շատ օգտակար բաներ կա, որոնք հիմնական գիտելիքը ձեզ անհրաժեշտ կտրամադրվեն, որոնք կտրամադրվեն դասընթացի ընթացքում։ Իսկ այսօր ուզում ենք խոսել այս իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, ֆեյքերի եւ տեղեկատվության աղբյուրների ճշգրտության իսկության ստուգման հետ կապված, որպեսզի այս տեղեկատվական պատերազմում, այս մեծ տեղեկատվության հոսքի մեջ հանկարծ չմոլորվենք, անգամ գիտակ մարդիկ հաճախ հայտնվում են ցավոք, հա, որոշ իրավիճակներում, երբ վստահում են անձանց, ինչ որ խարդախների զոհ են դառնում, եւ ուզում ենք հնարավորինս
շատ լավ հա դες ներկայացնել այն քայլերը, որոնք կարող եք ձեռնարկել խուսափեք նմանատիպ մանավանդ այս պահին, հա, ակտիվացած մարդկանցից, օգտահաշիվներից եւ այլն։ Ես որպես մեդիա մասնագետ դասավանդում եմ Սլավոնական համալսարանում, մեդիագրագիտության առարկան եմ տալիս ուսանողներին, այսինքն մի քանի պլատֆորմ եմ պատրաստել ձեզ համար, որոնք ուզում եմ ցույց տալ եւ մի քանի օրինակ, որոնց հետ կիսվում եմ ուսանողների հետ։ Մենք անընդհատ, հա, սոցիալական մեդիայում ակտիվ լինելով ականատես ենք լինում, որ նկարներ են տարածվում, օրինակ, կամ օկտաշիվներից ինչ-որ ստատուսներ են տարածվում, մարդիկ անխնա տարածում են այդ տեղեկատվությունը, եւ հաճախ տեսնում ենք, որ այդ տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում, այստեղ լինում են ակնհայտ քեյսեր, որ միանգամից հասկանալի է դառնում եւ կասկածի տեղիք է տալիս որևէ տեղեկատվություն, բայց հաճախ տեղեկատվությունը լինում է այդ խարդախ կամ սպամ կոչվածը, հա, թաքցված, խողարկված, եւ անգամ իմացող մարդու համար շատ դժվար է տարանջատել որտեղ է դեզինֆորմացիան կամ ֆեյք տեղեկատվությունը եւ որտեղ է ճշմարտությունը։ Այդպես այսօր հիմնական շեշտ ուզում ենք դնել հենց սոցիալական կայքերում, լրատվական հոսքերում, հա, ինչին պետք է ուշադրություն դարձնել լուրերը տարածելիս կամ ինչպես չմատնվել, հա, մանիպուլյացիաներին հենց համացանցում։ Այդպես առաջին բանը երևի ինչի մասին կուզենայինք խոսել, հենց օգտահաշիվների հետ կապված եւ սոցիալական մեդիայում փոստերի հետ կապված։ Ամենակարևոր բանը, որը միշտ շեշտադրում ենք ուսանողների համար, հա, դասերի ժամանակ, դա այն է, որ պետք է անպայման նայել, թե երբ է հրապարակվել նյութը։ Հաճախ տարածում ենք նյութ, որը իրականում տեղի է ունեցել, բայց երբ որ նայում ենք, թե երբ է այն հրապարակվել, այդ փոքրիկ տարերով գրված, հա, երբ է publish տվել այդ նյութը, երբ նայում ենք, հասկանում ենք, որ դա թեպետ իրական նկար է, իրական տեսանյութ է, իրական իրադարձություն է, բայց այն տեղի ունեցել ենթադրենք 2-3 տարի առաջ եւ իրականում ակտուալ չէ։ Դրա համար դուք որպես մասնակիցներ կոնա այս քանակով, հա, այս ծրագրի կուզենանք, որ զգոն լինեք եւ ուշադիր լինեք անպայման տեսանյութերի, նկարների հրապարակման թվերին, օրերին։ Նույնը վերաբերում է օգտահաշիվներին, որոնցից դուք ստանում եք այդ հրապարակումները, լավ ու շատ կարևոր կլինի, որպեսզի կարողանաք տարանջատել իրական եւ fake account-ները։ Իրականում երբեմն այնքան լավ են պատրաստված լինում այդ fake account-ները, որ դժվար է լինում հասկանալ տարանջատել, երբեմն էլ լինում են real account-եր, որոնք ունենում են ընդամենը 1 նկար եւ շատ դժվար է հավատալ այդ նկարի իսկությանը։ Եվ կուզենանք, որ դուք առաջին հերթին նկարների մասին կխոսենք, պրոֆայլ ֆոտոների մասին կխոսենք անպայման, բայց առաջին հերթին ուզում ենք ուշադրություն դարձնել, երբ այդ account-ը բացվել։ Եթե այդ account-ը բացվել է, օրինակ, վերջին իրադարձությունների հետ զուգահեռ, հավանական է, որ այն fake է։ Եթե այդ account-ում որևէ ակտիվություն չի նկատվել, մինչ վերջին, հա, իրավիճակը, ու դուք տեսնում եք, որ շատ ակտիվացել է, կամ մինչ այդ ինչ-որ սովորական հրապարակումներ են եղել եւ միանգամից թեմատիկ ուղղվածություն է ձեռք բերում այդ account-ը, էլի հավանական է, որ fake է կամ կոտրվել է այդ account-ը եւ այլն։ Մի քիչ ավելի կասկածամտորեն, ավելի սկեպտիկ մոտեցեք նման տեսակի հաշիվներին եւ զգուշացեք։ Մի ընդունեք հայտեր, լինքերին մի կլիկ արեք, երբ որ ձեզ ուղարկում են դրանք անծանոթ մարդիկ, լինքերին մասին առանձին տեսանյութ ունենք, թե ինչպեսի կառուցված ունենք, օգնենք ձեզ հասկանալ, հա, ընդհանուր լինքը ինչպես է կարդացվում, այդ տեխնիկական մասը, որ հաճախ բոլորին շատերին թվում է ինչ-որ սիմվոլներից է բաղկացած, բայց մանրամասը ներկայացնում ենք, թե ոնց հասկանալ այդ լինքը, որտեղից է գալիս եւ ուր է մեզ տանում, եւ արդյոք արժե կլիկ անել այդ լինքի վրա, թե ոչ։ Դրան առանձին տեսանյութով մենք անդրադարձել ենք դասընթացի ժամանակ։ Վերադառնանք էլի օգտահաշիվներին, ինչին է ուշադրություն դարձնում։ Ընկերների քանակին, հա, ինչքան ընկերներ պետք է ունենամ, եթե ինչքան շատ ունեն, հաճախ դա ավելի ոնց որ մեծ վստահություն է ներշնչում, սակայն նայում ենք նաև այդ մարդկանց ակտիվությանը, օրինակ կան կոմենտներ, կան լայքեր, ովքեր են մարդիկ, եթե կարևոր մի բան ենք ուզում հրապարակել, անպայման մի քիչ պետք է research անել, ուսումնասիրել, հա։ Նաև ես ուզում եմ ցույց տալ, հիմա մի հատ screen sharing անեմ, խնդրում եմ ինձ կասեք, եթե երբ որ տեսնեք իմ էկրանը,
Նմանատիպ կայքեր շատ կան, բայց ուզում եմ ձեզ ծանոթացնել այս ռեսուրսի հետ, որն օգնում է գտնել մարդկանց հաշիվները, համացանցում, հենց սոցիալական մեդիաներում, օրինակ, այստեղ եթե գրենք ինչ-որ մեկի անունը, տարածված անունը, Արսեն Գրիգորյան ենթադրենք և փորձենք այստեղ միացնել ինչ-որ մի keyword դնենք, օրինակ, այստեղ արդեն փորձարկելուց է, գրել եմ սպորտ և ընտրել եմ սպորտի հատվածում, օրինակ սպորտի ասպարեզում, հա, Արսեն Գրիգորյանի մասին տեղեկատվություն, կարող եմ search անել և համակարգը ինձ ցույց է տալիս այն բոլոր հիշատակումները, սոցիալական կայքերում, նկարները, մեկնաբանությունները, գրեթե բոլոր, հա, որոնք privacy-ին թույլ է տալիս, բնականաբար սահմանափակումներ դրված չեն, որոնք կապված են այս մարդու հետ, կարող են տեսնել այդ YouTube-ում տվյալներ, հա, այստեղ նրա հոսքում, ընդհանուր Google-ում, Twitter-ում և այլն, և կարող եք մի փոքր sense գոնե, եթե հետաքրքիր է արդյոք, հա, այդ մարդը fake այդ account-ը, fake-ը թե չէ, որոշակի տեղեկատվություն այստեղ փորձել գտնել։ Նմանատիպ էլի ռեսուրսներ կա, սա որպես ուղակի օրինակ, որ պատկերացում կազմեք, որ բացի Google-ից կան որոշակի, հա, ուրեմն համակարգեր, որոնք փորձում են, օգնում են այդ համակարգերը նաև նույնպես անդրադառնում են դասընթացի ժամանակ եւ հյուրընկալության ոլորտի հետ կապված, բայց սա զուտ հենց մարդկանց օգտահաշիվները փնտրելու, ստուգելու հետ կապված օգտակար մի ռեսուրս։ Այս լինքերը երևի հասնիկ ջան կարող ենք recording-ի հետ նաև որպես օգտակար ինչ-որ բանով ուղարկենք, որպեսզի հիմա chat-ում չուղարկեմ եւ մարդիկ ճիշտ ունենան հստակ կներկայացնենք դրանք։ Հիմա մի քիչ, եթե չգիտեմ, այս մասով Արփինեն հավելելու բան ունի, ասի, եթե չէ, ես կուզենայի նկարներին անդրադառնայի։ Եվ նկարների իսկությանը, հա, ստուգման համակարգը։ Այդ նկարներին անցնելը, ուզում եմ մի փոքր մի երկու խոսք ավելացնեմ աղբյուրները ճշտելու ու տեղեկատվության տարածման մասին։ Ես մի հատ slide share անեմ հիմա։ Չգիտեմ, մի քիչ առաջ share-ի անում երևում էր թե չէ։ Բակի ոտքի կանոններ կան, հա, ինֆորմացիոն հիգիենայի, այսպես ասած, որ երբ որ ինչ-որ, եթե ակտիվ եք սոցիալական ցանցերում, հա, գրում եք, գրառում եք ձեր կարծիքն եք գրում, ձեր մտքերով եք իսկում, դրա մեջ ոչ մի պատան չկա, ուղղակի պետք է միշտ ուշադիր լինեք, թե ինչ եք ձեր անունից տարածում, եթե այլ մարդկանց գրառումներն ու նկարները կամ տեքստերն եք տարածում, պետք է միշտ մտածեք ինչ-որ բան share անելուց առաջ, արդյոք դրա նպատակը որն է։ Արդյոք դուք եւս մի 150-րդ մարդ եք լինում, որ ինչ-որ մի գրառում է տարածում։ Մենակ ես միշտ ուտացեմ, մեն անկերներս հաստատ ինչ-որ մեկը տարածել է, տեսել են, ինչի նիհատել ես իմ պատի վրա, սա տեղադրեմ, եթե դենց ինչ-որ շատ բան գրառում է, որ մեծ տարածում է գտել։ Կամ օրինակ, եթե ինչ-որ դենց գրառում է, որ միորդային տարածում է, բոլորը share են անում, արդյոք այն պանիկա չի ստեղծում, հա, ինչ-որ ավելորդ վիզեր չի առաջացնում, որ կարող է օրինակ մարդկանց վնաս հասցնել, հալ ազդեցություն ունենալ եւ այլն։ Եվ ամենակարևորը, արդյոք այն վստահելի աղբյուրից է, արդյոք այդ ապատեղեկատվություն չի լինի, սա ամենամեծ հարցն իհարկե, որովհետեւ շատ են լինում մանավանդ, երբ որ այդպես արգացող իրադարձություններ են, ինչ-որ բաներ են տեղ ունենում, մարդիկ են սարավ ունեն ինֆորմացիայի, ամեն օր պատում են ինչ-որ բան տեսնեն, մեկ էլ սկսում են տարածվել ինչ-որ ճշտված բաներ, հարևանի տաքսիստի չկա, հարևանի ընկերը ասել է, որ գիտես ինչ են անում, փողոցում տեսել են եւ այլն, եւ այլն, ու մարդիկ են ակտիվ տարածեն, որովհետեւ բոլորը մտածում են, ահա մարդկանց հետաքրքիր է, վայ տեղեկացնեմ, օգնեմ, որ իմանան, օրինակ սրա մասին խոսքը դնա, չորտենց հաղորդակցություն է, սկսել է առաջ տարածվել, հա, լինում է, որ ձայնային հաղորդակցությունների միջոցով են տարածում, լինում է, որ սենց տեքստային, ինչ-որ պատմում են, ես լսել եմ, չհաստատ բան եմ ասում եւ այլն, միշտ իմացեք, որ նույնիսկ եթե ձեր ընկերն է ապարկում, ինքը կարող է ինչ-որ մեկի գրառումն է, օրինակ, պատճենել, ու առհասարակ անձամբ ինքը չի տեսել, չի լսել, իսկ այդ դեպքում նման տեղեկատվություն տարածել է, ոչ մի լաբանի չի հանգեցնում, այլ հակառակը ավելորդ լարվածություն է ստեղծում, տեղեցել արդեն մեր լարված առօրյայում պանիկա է ստեղծում, որը ոչ մեկի օգուտ չի, ցանկացած այսպիսի տեղեկատվություն, որ հատկապես ընթացիկ իրադարձություններին է վերաբերում, պետք է հազարապատիկ ավելի
ուշադիր լինեք տարածելուց առաջ, կամ օրինակ դենց ինչ-որ follow-up եք տարածում, որի փոքր ադրբեջանցիներ նկարում են հայկական մեքենաներ, չգիտեմ, չոր տեսանյութ են անում, այն տարածում ասում է ներկայացվել որպես վերջին իրադարձություն, այնինչ այն վաղուց էր նկարվել ու իդեպ Հայաստանում չէր նկարահանվել, ում ադեպ տալիս նման ինչ-որ պանիկա տարածելը, կարող եք դրահել, իսկ որպեսզի չդառնանք իրենց ձենքերից մեկը, հա, մենք չդառնանք տարածող ինչ-որ տեղեկատվության, ուղղակի դորից եմ կրկնում, ավելորդ անգամ, ինչ-որ բան կիսելուց առաջ, ջեր սեղմելուց առաջ, հենց մի բան մտածում ենք, լավ, ինչ ա տալու ես, որ ես տարածում եմ, ինչ-որ մեկին օգուտ ա տալու, պետք ա, հաստատ պետք ա այդ ընկերները ինչ-որ ճապատը միանան, արդյոք ես չեմ դառնում ինչ-որ մեկի ինֆորմացիոն պատերազմ, ինչ-որ զինվոր, հերթական նոր տարածեք, հա, սա հենց շատ կարևոր կանոն ա, որ ես ուսում եմ մի քիչ ավելի գրագետ կդառնամ այլ հասարակությունը, որպես ինտերնետ օգտվող, մանավանդ գտնվելով պատերազմական վիճակում, բոլորը գիտեք, որ պատերազմը ոչ միայն ռազմադաշտում է, նաև ինֆորմացիոն դաշտում է գնում, և որպեսզի դուք այդտեղ լինեք ոչ թե ուղղակի ինչ-որ անիմաստ խանգարող հանգամանք, այլ նպաստեք, խորդ կտամ հետևել միայն ստահելի աղբյուրների, հետևեք իրական մարդկանց, ոնց որ Լիլիթ ասեց, պրոֆայլից կարելի է կռահել, արդյոք այդ պրոֆիլը նոր է ստեղծվել, ինչ նպատակով է ստեղծել, արդյոք նկարները իրական են, Լիլիթը դիպչած կպատմի, հա, ոնց հասկանալ, ինչ նկար է, արդյոք այդ նկարը այն է, թե չէ, հաճախ ինքը ինտերնետից որ մարդկանց նկարներ են ներբեռնում, մեր ինչ-որ պրոֆայլեր են ստեղծում, որ հո իրական մարդ է երևի, այնինչ չգիտեմ, շուտ մի ուրիշ ազգի, ուրիշ մարդու մասին, ով տեղյակ չի դրա մասին, իր նկարները օգտագործելով ինչ-որ ակտիվ պրոֆիլներ են ստեղծում, են կարտիկ ձևավորելը, այնինչ անընդհատ գրառումներ անելով, ինչ-որ տարածելով, հանրային կարտիկ են ձևավորում, այնինչ իրենք ուղղակի fake են։ Ինչ անել, էլի քննադատական մտածողությունը միացնում ենք, օգուտ տալիս է, թե չէ, առհասարակ պետք է կարդամ, թե չէ, դա էլ մի ուրիշ կողմա, որ ոչ մեն պետք չի տարածել, այլ միգուցե մեզ պետք է ուղղակի մաքրենք մեր պատը, մեր շրջապատը, այդպիսի ապատեղեկատվություն ու վատ, բացասական սխալ տեղեկատվություն տարածողներից, հավատացեք, դա էլ հոգեբանորեն ձեր վրա ասում է, եթե նույնիսկ դուք ընդամենը կարդում եք, չեք տարածում, միայն այն, որ այն ձեր վրա ասում է, արդեն լավ չի, մաքրեք ձեր պատը, հայդ արեք, անֆոլոու արեք, բոլոր են էջերը, այն մարդկանց, որոնք նման խոճապային տրամադրություններ են ստեղծում, եթե տեսնում եք ինչ-որ մի հատ բան տարածվեց, բոլորը տարածվեց, հետո պարզվեց, որ հերքվեց, դա սխալ էր, ուրեմն հաստատ է աղբյուրը պետք է անֆոլոու անել, այլ պետք չի հետևել, հա, դրանից հետո մի շարունակեք հետևել աղբյուրներին, որոնք հետո բազմակի անգամ հերքվում են, բայց մարդիկ դենց ինչ-որ ինֆորմացիոն ծառայով սկսում են հետևել, մի արեք, ուղղակի փորձեք մաքուր պահել ձեր պատը, ձեր ինչ եք դուք կարդում, կարծեք վստահելի աղբյուր։ Հիմա Լիլիթը մի քիչ պատմի, ինչպես հասկանալ արդյոք նկարները իրական են, երբ գնարված։ Հա, ես էլ մի փոքրիկ սենց ներածության պես, հա, Արփինեն ասեց, որ կարևոր է հասկանալ, հա, ինչու են տեղադրել որևէ տեղեկատվություն համացանցում, դուք էլ post անելուց առաջ ինչ-որ նպատակ պետք է ունենաք, չէ, երբ ինչ-որ բան տեղադրում եք, նույն այդ նպատակն էլ ունեն այն մարդիկ, հա, ովքեր տեղադրում են տարատեսակ տեղեկատվություն, փորձեք հասկանալ նպատակը, հա, արդյոք դա չարամիտների գործն է, մեր թշնամիների գործն է եւ այլն, դա այդ մտածողությունը իսկապես կօգնի ավելի լավ կողնորոշվել, հեշտ կողնորոշվել տիրույթում։ Հիմա անցնեմ նկարներին, ինչպես սա արդեն ապացուցված 21-րդ դարի օգտատեր, ինքը վիզուալ մարդ է, մենք ավելի լավ ենք տեղեկատվությունը կլանում հենց վիզուալ պատկերներով, դուք դա ինքներդ եք նկատել, երբ օրինակ սքրոլ եք անում ձեր ֆիդը, հաճախ կարող է տեքստը չկարդաք, հա, այսպես անցնեք, ասենք մեկ էլ հոփ նկարը գրավում է ձեր ուշադրությունը, դրա համար առանձնակի ուշադրություն եմ ուզում դարձնել հենց պատկերներին ու դրանց ստուգման եղանակներին, կան տարբեր գործիքներ, որոնք թույլ են տալիս, շատ չեն իրականում եւ շատ այնպես գերազանց աշխատողը չեն, իդեալական էլ չեն, բայց անընդհատ մշակվում են նոր գործիքներ, որոնք թույլ են տալիս հասկանալ նույն տեսանյութերի իսկությունը, արդյոք դրանք մոնտաժվել են, սկզբունքը տեսանյութերի դեպքում հիմա ցույց չեն տալու, նույնն է, բաժանվում են տեսանյութերը կադրերի եւ ըստ կադրերի համակարգերը արհեստական բանականությունը հասկանում է, հա, նկարները fake են, որտեղ fake-ն է, ինչ է օգտագործվել, որտեղից է վերցվել եւ այլն։ Հիմա անցնեմ հենց նկարներին ու էլի screen share անեմ ձեզ հետ իմ էկրանը,
Երիվես նկարը բոլորը տեսավ, բուրն արձագանք ստացավ առաջին օրերին, եթե մենք սպասում ենք մեր ռազմավարական, հա, չեմ ուտում շատ քաղաքականության մեջ մտնել, բայց մեր պարտներից, Ռուսաստանից օգնություն ենք սպասում, ես ստացանք այս նկարը, կարծես թե հարված լիներ անսպասելի մեզ համար, հա, որտեղ Թուրքիայի նախագահն է, որտեղ Ալիևն է եւ այլն, եւ այս նկարը իրականում շատ տարածվեց, Սամարկանդում ես քաղաքական գործիչների հանդիպումը պլանավորած, մեր վարչապետը ներկա չէր այդտեղ եւ շատ հենց այդ կոնտեքստով տարածվեց, որ հավաքվել են այդ մարդիկ, ովքեր իրական իրենց հետ որոշումներ են կայացնում եւ մենք դուրս ենք այդ ամենից եւ այն կոնտեքստից դուրս էր այդ նկարը եւ ուղղակի բաց ստուգումն անցնելուց հետո մենք տեսնում ենք, որ իրականում նկարում կային նաեւ մենք ում համարում ենք ավելի լոյալ մեր հանդեպ, հա, Իրանի նույն ուրեմն ղեկավարությունը, Չինաստանի ղեկավարությունը եւ այլն։ Այստեղ որպես օրինակ սա ծուտ ստուգման հետ կապված չէ, բայց ծուտ հասկանալու համար, որ ինչին պետք է ուշադրություն դարձնենք, որ այդ նկարները, որոնք մեզ ցուցադրվում են, պատկերները կարող են կտրված լինել, կրոպ արած լինել, հա, մշակված լինել եւ կոնտեքստից դուրս վերցված լինել, դրա համար պետք չի ամեն ինչին հավատալ եւ պետք չի միանգամից տարածել այդ կայծակնային արագությամբ այն, ինչ միտված է շեղելու ձեզ իրականությունից, հա։ Մյուս այստեղ նակելի հայտնի մարդու անդրադարձ այս նկարին, երբ որ ինքը այդպես էլի վրթոված խոսում է եւ այլն։ Հաջորդ նկարը, որ էլի շատ տարածվեց, Շարլի Էբդոյի հայտնի ֆրանսական, հա, բարբերականի ուրեմն շապիկն է, որտեղ նաև կար մեր նախագահ սելֆի անող, հա, ուրեմն երևի գիտեք այդ դեպքը, որի մասին շատ խոսվեց, եւ էլի սկսեցին տարածել այս նկարը, բայց պարզվեց, որ պարզագույն ուղղակի սերչ անելով Google-ում պարզում ես, որ այդ իրականում նմանատիպ շապիկ, նմանատիպ թողարկում չի եղել ընդհանրապես։ Սա ուղղակի տանում է այս առաջնային իրասկզբնախյուրը, դա ադրբեջանական կայք է եւ բնականաբար իրենց նպատակն էր սա տարածել եւ ցույց տալ, որ Հայաստանի նախագահ հայտնվել է, հա, այնի որպես ծիծաղի առարկա է դարձել եւ նման հայտնի ուրեմն ամսագրի շապիկին է հայտնվել։ Հիմա մի քանի բան ցույց տամ իմ ուրեմն ունեցած նկարների հետ կապված։ Երևի շատերը դեք նկատել լինում են, հա, հատկապես պատերազմական կամ ինչ-որ ֆորս մաժորային իրավիճակներում այսպիսի նկարների տարածում, սա կոնկրետ այս տարի դեռ չեմ տեսել այս վերջին դեպքերի հետ կապված, բայց սա օրինակ ապրիլյան պատերազմի ժամանակ բավականին շատ տարածվող պատկեր էր ու նմանատիպ պատկերներ կային օրինակ տարբեր հայտնի մարդկանց հետ, Միշել Օբաման էր պահում ձեռքում թուղթը, որտեղ գրած էր «Ես Արցախի հետ եմ», հա, սա եթե գիտեք Անտոն Նոսիկն, այսպես ասած ռունետի պապան, հա, ինտերնետի ռունետի, Ռուսաստանի ռունետի, ինքը արդեն չկա, այս երկու տարի է, բայց ուրեմն այս նկարով բավականին շատ պոստեր կային, այստեղ մի քիչ մեծացնեմ, Դիեգո Մարադոնա, հայտնի ֆուտբոլիստ, ով էլի նույնպես պահում այսպես «Ես Արցախն եմ» այդ սլոգանը, եւ նմանատիպ բաները հայտնի մարդկան ձեռքերում, այդ պաստառները շատ են տարածվում ու տենց մեծ ոգևորվածության ալիք են առաջացնում, հա, մեր կողմից, հա, նմանատիպ օրինակ նույն թշնամիների հակառակորդի կողմից։ Եվ ինչպես կարող ենք ստուգել, կան գործիքներ, որոնք թույլ են տալիս Google-ով էլ երևի բոլորը կարողանում եք արդեն դրան անդրադառնում եք ներդաս ընթացի մեջ նկարներ սերչ անել եւ նմանատիպ նկարները գտնել, բայց այս համակարգը, որը ես հիմա ուզում ցույց տալ, ինքը ավելի մասնագիտական է, ավելի ֆունկցիոնալ է։ Օրինակի համար հենց նույն այս ամարատունային նկարը կարող եմ URL-ն տեղադրել եւ կարող եմ տեղադրել նաեւ upload անել։ Հիմա upload արեցի ու տեսնում եմ, որ 221 օրինակ, հա, այս նկարից կա համացանցում եւ արդեն իսկ այսպես անձեն աչքով տեսնում եմ, որ կան ուրիշ տեքստերով ակնհայտ առանց մեր առանց այս Արցախ, հա, արտահայտության տարբեր տեքստեր, եւ արդեն դա առաջին սիգնալն է, որ սա ֆեյք է եւ նմանատիպ բաներ շատ կան, հա, տարբեր երկրների համար, տարբեր առիթների, այստեղ որոշ տեղերում տեսնում եմ սիրո խոստովանություններ եւ այլն եւ այլն, հա, սա առաջին սիգնալն է ու արդեն հասկանում ենք, որ գործ ունենք ֆեյքի հետ։ Եթե ավելի եք ուզում խորանալ, այս ռեսուրսը տալիս է գործիքներ, օրինակի համար կարող ենք տեսնել ամենաշատը փոփոխությանը ենթարկված նկարը, կամ օրինակ կարող ենք տեսնել չափով ամենամեծ նկարը, միշտ չէ, որ հիմնականում, այո, սկզբնախյուրը ավելի մեծ նկարա լինում, բայց իրականում միշտ չէ, որ օրիգինալ նկարը ամենամեծն է իր չափերով, բայց ամեն դեպքում կարող ենք այս ֆիլտրով էլ օգտվել, ֆիլտրից էլ օգտվել եւ նայել։ Եվ ամենակարևոր ֆիլտրը, որ թույլ է տալիս մեզ հասկանալ նկարը
երբ է հրապարակվել, օրինակ կարող ենք oldest ընտրել եւ տեսնել, թե երբ է առաջին անգամ այս նկարը հրապարակվել 2013 թվականին։ Հիշեցնեմ, որ այս նկարը 2016-ին բավականին շատ տարածվում էր հենց մեր հայկական, հա, ուրեմն տիրույթում, որպես Արցախին ու ուրեմն Հայաստանին աջակցող, հա, նկար campaign-ը էսպես։ Սա կարող եք հետո խորանալ, եթե օրինակ որպես մասնագետ հետաքրքիր լինի, մենք օրինակ ծրագրողներով ուսանողները ավելի խորանում են, կլիք են անում, նայում են, որ կայքում է գտնում են այդ սկզբնախտերը, բայց սա սովորական օգտատիրոջ համար բավարար է, եթե կասկածներ են առաջացնում նկարները եւ որպեսի չկանխեք, հա, այդ տարածումը նմանատիպ ֆեյքերի։ Եկեք փորձենք մյուս նկարը։ Անտոն Նոսիկի, ինչպես ասացի, այստեղ հիմնականում իրականում առաջ ունեմ, որ տեսնեք սկզբնախտյուրն էլ կտանի իր բլոգին, live journal-ում, կտանի ավելի, ուրեմն, հաստատված, ավելի ստուգված կայքերին, այստեղ բոլոր տարբերակներում էլ մենք կտեսնենք, որ ենթարկված չի փոփոխությանը, եւ եթե դուք չունեք ֆոնային գիտելիք, թե ով է Անտոն Նոսիկ, օրինակ ես գիտեի, որ ինքը միշտ աջակցել է, ինքը ունի այդ հայկական դրոշով գլխարկը պրոֆիլի նկարում եւ ինքը միշտ խոսել է դրա մասին, ես կասկած չունեի, որ սա իրական պատկեր է, հա, ամեն դեպքում եթե չունեք այդ ֆոնային գիտելիքը, կարող եք նմանատիպ ռեսուրսի միջոցով, ուրեմն, պարզել, կա fake թե ոչ։ Բնականաբար 100%-անոց ճշգրտություն չեմ կարող հոստալ նկարների դեպքում, բայց մեծամասնապես օգնում է եւ բավականին պարզեցնում այդ process-ը, հա, fake-երի տարանջատելու։ Հաջորդ գործիքը, որը կուզենայի ձեզ ցույց տալ, մենք խոսում ենք մեր դասընթացի ժամանակ exif տվյալների մասին նաև հիշատակում ենք, շատ չենք խորանում անդրադառնում, բայց ուզեմ ասեմ, որ ցանկացած նկար էլեկտրոնային device-ով արված, ինքը որոշակի տեղեկատվություն է պարունակում, ու շատ հետաքրքիր է, որ նմանատիպ ռեսուրսների օգտությամբ, դրանք շատ են, ես որպես օրինակ հիմա PhotoForensics-ն եմ բացել, այստեղ կարող են գտնել ստանալ այն տվյալները, որոնք պարունակում են որոշակի նկարներ։ Այստեղ ոչ մի քաղաքական պատեքստ մի փնտրեք, ուղղակի մի նկար գտա, որ տեղ շատ էին այդ դրաները, որ ավելի նախլիադն է լինի, հա, ձեզ համար։ Սա մի քիչ հին նկար է, բայց ամեն դեպքում հիմա տեսնենք ոնց է աշխատում այս համակարգը։ Տեսեք, ունենք նկար, որը եթե հասկանում եք, հա, ընդհանուր ուրեմն պիքսելներից եւ այլն, կարող եք մի քիչ այդտեղ խորանալ, հասկանալ, որտեղ է ենթարկվել փոփոխությանը, բան, նկարը Photoshop-ին ենթարկվել եւ այլն, բայց դրան չեմ ուզում անդրադառնալ, ավելի շատ այս մետադատա տվյալների, երբ որ կլիք ենք անում մետադատային, ցանկացած նկարի դեպքում մենք ստանում ենք տեղեկատվություն, որը տրամադրում է մեզ տեսախցիկը կամ տրամադրում է մեզ լուսանկարիչը, հա, նաև ուրեմն նկարը upload անելուց համակարգ։ Տեսեք, ինչքան տվյալներ կարող եմ այստեղ ստանալ, հա, ինչով է նկարվել, որ ուրեմն գործիքով է նկարվել, հա, կարող են տեսնել, թե ինչ օպերացիոն համակարգով են աշխատել այս նկարի վրա մշակել, կարող են տեսնել, թե ով է հեղինակը, հա, օրինակ այստեղ տեսնում եմ Սանասի Ստավրակիս, հա, հունական ինչ-որ անուն է, այստեղ ինչ-որ, չգիտեմ ինչու, լոտ չարեց, բայց մի հատ ապոդանեմ, բանանեմ, լոտանեմ, ինչ խնդիր, ահա, հիմա նորմալ բերեց, ֆորմատները, չափերը, հա, ամեն ինչը, ինչ-որ, տեսեք, այստեղ ուրեմն ինչ կամերայով արվել, ինչ software-ը օգտագործվել, ժամը, շատ-շատ ինֆորմացիա, որը կարող է ձեզ օգնել հավելյալ տեղեկատվություն ստանալ նկարից, հա, ինչքան շատ տեղեկատվություն, այդքան ավելի ոնց որ կարող եք հստակ լինել, ավելի հստակ պատկերացում ունենալ թե աղբյուրի մասին, թե նկարի մասին։ Տեսեք առաջնային պլատֆորմը, որտեղ օգտագործվել է, այստեղ կա անգամ ինչ որ նկարագրություն նկարի հետ կապված, կա copyright-ի նշանը, որ սա Associated Press-ն է, եւ կարող ենք search անել այս անունը, օրինակ նույն web-ի մեջ կամ արդեն սոցիալական հարթակում գտնել այդ մարդուն, ով հրապարակել է, ինչ որ ճշտումներ անել, իր հետ կապ հաստատել եւ այլն։ Սա ուղղակի որպես, հա, որպեսի պատկերացում կազմել, թե ինչքան տեղեկատվություն է պարունակում ցանկացած տար, որը հայտնվում է ցանկացած տեղեկատվություն, գրաֆիկական, ֆոտո տեղեկատվություն եւ պարզ ինչ որ մշակման ու քրիտիկական, հա, մոտեցման դեպքում մենք կարող ենք բավականին շատ տեղեկատվություն քաղել հավելյալ ցանկացած փոստից։ Այսպես, սա այդ երկու տեսակի համակարգերն է, որոնց մասին ուզում եմ խոսել։
Եվ եթե ինչ-որ հարցեր կան, սիրով կպատասխանեմ այդ նկարների հետ կապված եւ ընդհանուր տեղեկատվության հետ կապված։ Կմիջարկենին ուզենա ինչ-որ բան հավելել, թե ինչ-որ բան բաց թողեցի։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այսպիսի productive դասընթացի համար։ Ու հարցս հետեւյալն է, որ ասում եք, ինչ որ account-ները նայենք, երբ են իրանք բացվել, նոր բացված են, թե հին։ Ես մի տարբեր եք գիտեմ այդ ստուգելու, որ սենց լենտան միջևերտ իջնում է, սա ամենաներքևը գրած է։ Ուզում եմ հասկանամ, որ ի՞նչ տարբերակ կա, իսկ եթե լենտան շատ է, այդքան իջնելու հնարավորություն չկա, ոնց հասկանանք, երբ է բացվել։ Դե չնայած եթե շատ է լենտան, ուրեմն շուտ է բացվել, բայց դուք պատասխանեցիք ձեր հարցին, բացի դրանից էլ Facebook-ում վաղուց չեմ ստուգի, բայց կարծեմ այդ timeline-ի մեջ որ մտնում է timeline-ի հատվածը, դա արձագանք է ինչ-որ ինչ։ Հա, timeline-ի հատվածում կարող եք իջնել միանգամից ընտրել, օրինակ 2010 թվական կամ ավելի ներքև, ինքը տալիս է ձեզ տարբեր տարեթվեր, որոնք կարող եք select անել ու տեսնել, հա, ինչ իրադարձություն են եղել։ Account-ը կարող է իրականում բացված լինի, օրինակ 3, բայց ինքը ունենա իրադարձություններ, ենթադրենք 85 թվին ինքը ծնվել, հա, ու դա որպես event կա լենտայում, հա, ամեն դեպքում ուշադիր եղեք, թե երբ է create արել, երբ է ակտիվությունը սկսվել այդ account-ին։ Չէ, profile նկարներից է, որ գնաք ամենահին նկարը, առաջին նկարը, երբ արվել, երբ առաջին profile նկարը տեղադրվել, հաճախ դա էլ արին ուսուցիչ, առաջին նկարը profile-ի երբ տեղադրված։ Edge-ի դեպքում էլ հաճախ նշված են լինում admin-ները, edge-ը երբ է բացվել, եթե edge-ը, որ roll-անեք, կտեսնեք երբ է բացվել edge-ի ստեղծման ամսաթիվը, հաճախ լինում է նաև թե admin-ները որտեղ են, որ երկրում են գտնվում, օրինակ, այդպես էլ արի։ Մերսի։ Եթե կան էլ հարցեր, սիրով կպատասխանենք մեր մասով։ Կոնցերտը չկան հարցեր։ Շատ-շատ շնորհակալ ենք։ Իսկականից իմ համար շատ հետաք։ Հա, հարց կա։ Մի րոպե, Լիլիթը, Լիլիթ Աբաչյան։ Բոլորին նախ։ Հա, նախ շնորհակալություն ունեմ այդ ինֆորմատիվ զրույցի համար, տեղեկատվության համար, որը արդի ժամանակներում իրականում շատ կարևոր է, չնայած որ ես ինչ որ չափով թեկուզ զարմանում եմ, որ մարդիկ մինչև մտերում են տվյալ սադրանքներին ու մինչև հիմա բացում են իրենց համար անծանոթ լինկերը կամ չգիտես ինչեր են հրապարակում իրենց սեփական կայքերում, նույնիսկ չես էլ պատկերացնում, որ այդ մարդում դա ծրագրերպին հարիր է, որովհետև կարդում ես նյութը բնավ չի համապատասխանում մարդու էության հետ, բայց զուտ կոնկրետ, երբ որ այստեղ գործիքներից նշվեց, ես ասեմ, մինչև այս գործիքների անձապ ծանոթանալը, երբ որ ես գտա տվյալ կայքերը դեռ մի քանիսը ավել, զուտ ասեմ, եթե ժամանակ եք չունենաք տվյալ կայքերից օգտվելու, Yandex ծառայությունը ամենա sense շրալնա թույլ տալիս էլի այդ ֆոտոներով ու վիդեոներով ինչ որ բան գտնելը, այդ զուտ ոնց որ դրասման համար է դի հարց, որպես այդպեսին չունեմ։ Շատ-շատ շնորհակալություն։ Ես օրինակ մոտոս նշում եմ, սա իսկապես օգտակար կլինի։ Իսկական շատ օգտակար էր, որովհետև ես ինքս ըղյակ չէ, որ կարելի է այդ նկարները այդպես ստուգել։ Անպայման կօգտվեմ այդ հմտությունից։ Ճիշտ է։